Edgarjan, շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ, երկարատև ուժումից հետո վերաբացակամ զգացողությունները երկու զգացողությունները։ Զգացողությունները միշտ հաճելի են, երբ հաղթում ես այսպիսի դժվար խաղում։ Իրոք մենք մեզ պրոբլեմներ ստեղծեցինք առաջ խաղակեսում, չօգտագործեցինք հարմար պահեր, բայց շատ ուրախ ենք, որ հաղթեցինք։ Մի հատ բացական բանը իհարկե Գևոր Ղազարյանի վնասվածն է, հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի եւ շուտով խաղադաշտ կվերադառնա։ Դուք երկու կարմիր քարտը կարող ես ասել, որ փոխեց ամբողջությամբ։ Իհարկե, կարմիր քարտը ամբողջությամբ չփոխեց, եթե մենք չխաղենք, պարզ է, չենք կարող հաղթել։ Ուղղակի մենք սկսեցինք ավելի հարձակվողական ֆուտբոլ խաղալ, նրանց համար էլ դժվար էր, դրա համար ճեղքեր առաջացան եւ մենք օգտագործեցինք։ Ինչպեսին է տրամադրությունը Հանդերցարանում։ Հանդերցարանում միշտ լավ տրամադրություն է, հաղթում ես։ Շատ ուրախ եմ, հիմա բոլորը հաղթանակած կգնան իրենց թմերը եւ ինձ թվում է դա ինչ-որ լիցք կհաղորդի ֆուտբոլիստներին։ Եվ ևս մեկ օր 13 տարի առաջ դուք նորամուտը նշեցիք իրենց Ղազախստանի հետ խաղում, այն ժամանակ 3-3, հիմա արդեն հաղթանակ։ Այս 13 տարվա մեջ սա էր արդյոք սա երկու ամենահիշարժան խաղերից մեկը։ Իհարկե ոչ, հիշարժան խաղեր եղել են, բայց ես վստահ եմ, որ կլինեն դեռ արջագումը։ Էդգար, Հայաստանի հավաքական չէ եղել ավտոպրոդուկտի հարաբերական։ Դե փոփոխությունները ավելի շատ մենք հիմա արձակվողական ֆուտբոլ ենք խաղում, իհարկե դա ինձ թվում է բոլոր թիմերը սիրում են հարձակվողական ֆուտբոլ խաղալ, տակտիկական որոշ ինչ-որ բաներ է մտցրել Արթուր Պետրոսյանը, դա արդեն թիմի ներքին խոհանոցում է եւ չեմ կարող ես կոնկրետ տակտիկական առումով ինչ-որ բաներ ասել։ Հա, հիշում եմ, Հոլանդիայում, հա, 1-0։ Ես ամեն խաղը տրամադրում եմ նույն ձևով, ինչ որ խաղեր չկան, որ ես ավելի կենտրոնանամ կամ բան, բոլոր խաղերը 100%-ով կենտրոնանում եմ։ Խնդրեմ։